Անկախ նրանից, փնտրում եք կատարյալ հարսանեկան տեսք, կոկիկ գրասենյակային ոճ, թե պարզապես էլեգանտ առօրյա սանրվածք, մենք պատրաստ ենք օգնել ձեզ։ Ողջույն։ Այսօր բացահայտում ենք տարվա ամենաէլեգանտ սանրվածքները, որոնք նորաձևության աշխարհում մեծ տարածում են գտել։ Եկեք ուսումնասիրենք ժամանակի փորձությունը հաղթահարած գեղեցկությունը, ավելացնելով մի փոքր նորարարական շեշտադրություն։ 1. Դասական սլացիկ փունջ Classic Sleek Bun։ Մեր ցուցակի առաջին տեղում է հավերժ նորաձև սլացիկ փունջը։ 2025-ին այս սանրվածքը վերաիմաստավորվել է, ձեռք բերելով անթերի կատարում և պատկառելի համաչափություն։ Այս տեսքը ստանալու համար ձեզ պետք կգան ուժեղ ֆիքսացիայի գել, ճշգրիտ կենտրոնական բացվածք և հարթեցնող խոզանակ սանր, փայլուն արդյունքի համար։ Կարող եք այն ֆիքսել ծոծրակի բարձրության, նրբագեղ ու կանացի տեսք ստանալու համար, կամ ավելի բարձր, համարձակ շեշտադրությամբ։ 2. Փափուկ ռոմանտիկ ալիքներ, Soft Romantic Waves։ Ռոմանտիկ և փափուկ տեսք նախընտրողների համար թեթև ալիքները կատարյալ տարբերակ են։ Այս սանրվածքը զարգացել է գանգուրները առանց ջերմային գործիքներ ստանալու միջոցներով և մազերի առողջությունը պահպանող և սնուցող խնամքի պարագաներով։ Բնական ալիքները կատարյալ համադրվում են ցանկացած հանդերձանքի հետ, լինի դա առօրյա, թե հանդիսավոր, դարձնելով այն ամենաճկուն էլեգանտ ոճերից մեկը։ 3. Ֆրանսիական բոլորքը՝ նոր շունչով։ The French Twist։ Էլեգանտության աշխարհի իսկական խորհրդանիշներից մեկը, ֆրանսիական բոլորքը, վերադարձել է նորովի։ 2025-ի տարբերակը պահպանում է իր դասական հմայքը, բայց լրացվել է թեթև ծավալով ու նուրբ խառը հյուսվածքով, մոդեռն ու թրենդային տեսք ստեղծելու համար։ Եթե ցանկանում եք էլ ավելի շքեղություն ավելացնել, ընտրեք մարգարտե կամ ոսկեգույն մազակալներ։ 4. Սլացիկ պոչ, զորեղության և էլեգանտության համադրություն Sleek Ponytail։ Հրաշալի տարբերակ նրանց համար, ովքեր ցանկանում են ընդգծել ուժեղ ու վստահ ոճը։ 2025-ի թրենդը շեշտում է արտահայտված երկարություն, հարթ կատարում և փայլող էֆեկտ։ Այս տեսքը ստանալու համար կարևոր է մազերի պոչը ճիշտ տեղադրել, փայլ հաղորդող շիճուկ օգտագործել և լաքով ամրացնել սանրվածքը։ Բարձր պոչը տալիս է գերկոմպակտ ու նորաձև տեսք, իսկ ցածր տարբերակը՝ ավելի նուրբ ու կանացի շեշտադրություն։ 5. Շինյոն, լուռ շքեղության խորհրդանիշ։ Եթե կա սանրվածք, որը մարմնավորում է նրբագեղ պարզությունը, դա իհարկե շինյոնն է։ Այս ազատ, բայց դասական փունջը յուրաքանչյուր կերպարին տալիս է ռոմանտիկ հմայք։ Կարող եք այն զարդարել նուրբ աքսեսուարներով կամ թողնել առանց հավելումների, բնական տեսքի համար։ Շինյոնը շարունակում է մնալ հարսանեկան, երեկոյան միջոցառումների և առօրյա էլեգանտության լավագույն տարբերակներից մեկը։ 6. Ժամանակակից կարե, 2025-ի թրենդային տարբերակը։ Կարճ սանրվածքների սիրահարների համար կարեն շարունակում է մնալ բացարձակ ֆավորիտ։ Այս տարի այն առանձնանում է բարակ շերտավորումներով, ճշգրիտ կտրվածքներով և փայլուն ծածկույթով, որը սանրվածքին հաղորդում է նորաձև ու էլեգանտ տեսք։ Կարեն կարելի է հարդարել ինչպես կատարյալ հարթ, այնպես էլ թեթև ծալքերով, կախված ձեր նախընտրությունից։ Էլեգանտությունը անհատական է, և 2025-ի սանրվածքները ցույց են տալիս, որ գեղեցկությունն ինքնավստահության, նրբագեղության և բնական հմայքի համադրություն է։ Ո՞ր սանրվածքն է ձեր ֆավորիտը։ Գրեք մեկնաբանություններում։ ԵՒ մի մոռացեք հավանել ու բաժանորդագրվել նորաձևության ու գեղեցկության ոլորտի վերջին թրենդներին հետևելու համար։ Մնացեք ոճային և կհանդիպենք հաջորդ տեսանյութում։